Այսօր Ամիրյան 4 կոտորակ 3 հասեում ենք հրավիրված ենք Կամար նոր ռեստորանի բացման շնորհանդեսին։ Կամարը ներկայացնում է հայկական խոհանոց, եկել են գնահատելու խոհանոցը, հատուկ ուտեստները, ինտերիերը եւ սիրով ներկայացնելու ձեզ։ Չորս դրոբ 3 հասցեում բացեցինք նոր ռեստորան Կամար, հայկական խոհանոց է, բրենդ շեֆը ինչպես արդեն պարզ է, շեֆ Ալբին է։ Ցանկացանք ստեղծել նոր խոհանոց, պահպանելով հին հայկական խոհանոցի ավանդույթները, ուղղակի ավելի նոր մատուցմամբ, նոր ինտերիերով ավելի ու նոր դիզայնով։ Ուտեստները ամբողջությամբ հայկական են, հատուկ այդպես են տրված, որպեսզի նորից պահպանենք եւ առաջ բերենք մեր հին հայկական ավանդույթները։ Ամեն դեպքում կարծում եմ հաջող պրոյեկտ է ստացվել, համեցեք սիրեք բոլորը։ Ուրեմն մեր սրահը մոտ 80-90 անց կարող է նույնիսկ ինչպես կորպորատիվ միջոցառումներ, այնպես էլ ուղղակի երեկոյան ընթրիքի համար կամ լանչի համար, ճաշի համար մոտենան մեզ մոտ 100։ Ունենք առանձնասենյակ, միջև 12 անց կարող են էլի առանձին միջոցառումներ, պաշտոնական ճաշեր կազմակերպել, էլի շատ հարմար է։ Այստեղ բաց խոհանոցի էլեմենտներ եք օգտագործել, ինչպես տեսնում եք, թոնիրները եւ մաղալը մեր ծիրված բոլորի կողմից։ Ու ունենք նաեւ գինիների շատ մեծ ընտրանի, ինչպես հայկական, գրեթե բոլոր հայկական լավ գինիները ներկայացված են մեզ մոտ, այլ նաեւ Իտալիա, Ֆրանսիա, Իսպանիա, Պորտուգալիա, ամբողջ աշխարհից կարելի ասել, ինչպես նաեւ նոր երկրի գինիները։ Այնպես որ կարող եք հիանալի ինտրիգ ունենալ, ճաշ ունենալ լավ գինիների համադրությամբ, համով խոհանոցով, ու նաև շատ լավ բար ունենք, չմոռանամ ասել, բավականին երիտասարդ բար մենեջեր ունենք, որը որ ստեղծել է իր հեղինակային կոկտեյլները եւ մենյուն։ Աշխատանքային ժամերը 12-ից 12-ն ենք աշխատում։ Սոցկայքերում ես կարող եք գտնել ինչպես Facebook-ում, Instagram-ում, այնպես էլ TripAdvisor-ում եւ Google-ում Կամար ռեստորան նշվածով։ Սպասում ենք բոլորիդ Ամիրյան 4/3 հասցեում Կամար ռեստորան։ Ասեմ, որ մեր խոհանոցը վախկանում է 3 մարզից՝ Գեղարքունիք, Շիրակ եւ Սյունիքի մարզի խոհանոցներն ենք։ Սկսել ենք այն մթերքից, ինչ որ մեր մարզերում բոլորի տանը պատրաստվել է այդ ուտելիքները, եւ հիմա մենք ներկայացնում ենք մեր մենյուի մեջ լրիվ աշխատել ենք հայկական մոտեցումս, այսինքն ավանդական մեր հայկական խոհանոցն ենք ներկայացնում Կամար ռեստորանում։ Ունենք 2 թոնիր, մեկը հացի համար, մեկը փուրը, որ տաք ուտեստների համար է։ Դե հացի համար տեղում ենք հացը պատրաստում եւ մսամթերքն է թոնիրում է պատրաստում, այսինքն ունենք գար եւ ունենք մի տեսակ խորվածի սետ, որը կոչվում է հենց Կամար, դա իմիտացիա ուղղակի ղազան խորովածից, այսինքն մեր հին ավանդական ղազան խորովածից։ Կանրսի շեշտը հիմնական դրված է բոլոր հասարակության վրա, այսինքն մենակ ቱրիզմի վրա չի, հիմնական հենց մեր երևանցիների համար կամ մարզերից, որ այցելում են Երևան, եւ ինչու՞ է իրա յուրահատկությունը, որ շատ ժամանակ կարող է հանդիպեք, որ մենյուի անունները թեկուզ հաճախակի անծանոթ է լինելու, ինչի՞, որտեվ ուտեստները հիմնական եկել է գյուղերի մարզերից, հա, որը մոռացվել է, մենք դրանք մշակել ենք ու մի քիչ իրան նորաց, այսինքն նոր ձևով, նոր մատուցման պրոցեսում մենք մատուցում ենք։ Հիմքը դրած է դրա վրա, որ դուք ուտեք ու ձեր մանկությունից որևէ մի կտոր հիշեք, որտեվ դա կարող է դուք ճաշակած եղած լինեք ձեր տատիկի մոտ կամ ձեր գյուղ գնացած վիճակում հիշեք ձեր ավանդական, այ ես ինչ մոտիկա մեր որևէ ուտեստի, այ այդ է ընդհանուր միտքը։ Ուրեմն 3 ուտեստ, որը շատ հետաքրքիր է մեզ մոտ, մեկը ճտի բորանին է, ինչով է յուրահատուկ ինքը, լցոնած ճուտը, բայց ճուտը ոսկորահան եղած է, այսինքն ոսկոր չկա ճուտի մեջ, դուք հանգիստ կարեք ճուտը վայելեք, միշտ բարդ է ճուտի ուտելը։ Երկրորդը, որ շատ հետաքրքիր է, ասում են, այսպես բարք ասում են, ուտող խմողների առաջի 2 բաժակի զակուսկին, դա ճմուռն է, որը կարաքով, այսպես զտած կարաքով եւ հացով է մատուցվում, եւ երրորդն էլ կարող է լինի սագի տոլմա, որ շատ յուրահատուկ տոլմա է, էլի նորից Գեղարքունիքի մարզից, ասենք Սևանի հատվածում բավականին ուտվում է, շատ հետաքրքիր ուտեստներն հաստատ կարող եք ճաշակել։
Ես ինքս հայկական խոհանոց շատ-շատ եմ սիրում եւ արդեն համտեսեցինք իրենց հետաքրքիր բլուդաները եւ վստահ կարող եմ ասել, որ հանգիստ կարող են բոլորը գան, հետաքրքիր ընթրիկանեն։ Նույնիսկ նշեցի, որ արտերկրից, երբ որ ես շատ հյուրեր եմ ունենում, մեծ սիրով կգանք այստեղ։ Բնականաբար շատ հետաքրքիր բաներ կան։ Սկսած նրանից, որ սա շատ հին հայկական խոհանոցին անդրադարձ է, բացի դրանից կան եզակի բաներ, որ ուրիշ ոչ միտեղ չես գտնի։ Օրինակ Մարտունա թանապուրը, հետո ոսկորազ զտված, լցոնված հավ, շատ համեղ է պատրաստված։ Մենք արդեն հասցրել ենք համտեսել այդ ամենը, դրա համար տենց վստահաբար ասում եմ։ Նոր ռեստորանի բացումը շատ ուրախալի է եւ փաստում է այն, որ դեռ ապագա ունենք, այն իմաստով, որ հյուրերի քանակը ավելանալու է նաեւ այս ռեստորանում, եւ մենք հույս ունենք, որ ոչ թե միայն տուրօպերատորները, այլ նաեւ գործարար միջավայրը տեղյակ կլինի եւ կօգտվի այսպիսի լավ ծառայությունից։ Il cielo che ci guarda da lassù parla più piano, vedi più.